արաբ-իսրայելական կոնֆլիկտը տասնամյակների պատմություն ունի եւ ժամանակ առ ժամանակ այն թեժանում է։ 2023 թվականի հոկտեմբերից եւս նոր փուլ արձանագրվեց եւ այս պարագայում արդեն Գազայի հատվածում իսրայելական ռազմական գործողությունները շարունակվում են արդեն 6 ամիս։ Այս գործողությունները նոր աշխարհագրություն ընդգրկեցին այս կոնֆլիկտի մեջ ներառելով նաև Իրանը, Սիրիան, Լիբանանը, Եմենը եւ այլ երկրներ եւ տարածաշրջաններ։ Այս ամենի արդյունքում էական բացասական սպասումներ է առաջացել համաշխարհային տնտեսության եւ տարածաշրջանային տնտեսության համար։ Մասնավորապես հարկ է նշել, որ արդեն 2023 թվականի հոկտեմբերից բավականին ծախսատար, աշխատատար եւ ռիսկային դարձավ կարմիր ծովով բեռնափոխադրման այս գործընթացը։ Մասնավորապես Եմենի կողմից իրականացվող ժամանակ հարձակումները բավականին լուրջ ծախսեր առաջացրեցին բեռնափոխադրողների համար եւ պետք է արձանագրենք, որ այս պարագայում նույնիսկ Հայաստանի բեռնափոխադրումների որոշակի ծավալի գինը աճեցին։ Եվ մի շարք երկրներից բեռնափոխադրումները, որոնք իրականացվում են այդ ճանապարհով համաշխարհային տնտեսության համար կարևոր նշանակություն ունեն, հատկապես արևելք արևմուտք այս ճանապարհին Եմենի գործողությունները բացական ազդեցություն են թողել եւ կարող ենք նաեւ արձանագրել, որ այդ թվում նաեւ Հայաստանի վրա այդ փոփոխությունը կամ ազդեցությունը եղել։ Վերջին օրերի ընթացքում Իրան-Իսրայելական կոնֆլիկտը ել ավելի թեժացեց իրավիճակը տարածաշրջանում, մասնավորապես բացական սպասումներ առաջացան, որ կարող է այդ պատերազմը ել ավելի լայնվել։ Եվ հարկ է նշել, որ այս իրավիճակում կտրուկ սովորաբար թանկանում է նավթի գինը։ Հաշվառնելով այն, որ մերձավոր արևելք արաբական երկրները ապահովում են համաշխարհային նավթի մոտավորապես 75-80%-ը, եւ այս տարածաշրջանի նավթի մատակարարումների խաթարումը կարող է բավականին լուրջ խնդիրներ առաջացնել համաշխարհային տնտեսության համար, եւ որևէ կոնֆլիկտի թեժացման պարագայում կտրուկ գների աճ են ունենում։ Մասնավորապես արդեն իսկ նավթի գները կանխատեսվում է, որ կարող է գերազանցել $100։ Այս պարագայում անշուշտ որոշակի երկրներ կարող են շահել, իսկ նավթ սպառող երկրները բավականին լուրջ խնդիրներ կունենան, այդ թվում Հայաստանը, հաշվի առնելով, որ մենք էներգակիներ ներկերող երկիր ենք։ Մյուս խնդիրը, որ պետք է արձանագրենք, որ պատերազմական գործողությունների արդյունքում տվյալ երկրի արժույթները կտրուկ արժեզրկվում են։ Իսրայել-Իրանի դեպքում նույնպես այդ իրավիճակը կրկնվեց։ Իսրայելական շեկելը եւ իրանական ռեալը արժեզրկվեցին 5-10%-ի շրջանակում։ Իդեպ նման իրավիճակ եղավ նաեւ Հայաստանում 2023 թվականի հոկտեմբեր-սեպտեմբեր ամիսներին, երբ Ադրբեջանը ագրեսիայի դիմեց Արցախի նկատմամբ, եւ այստեղ նույնպես դրա մարժը զրկվեց, հասնելով մինչև 460-470 դրամ, այնուհետև նվազեց, պայմանավորված նաև կենտրոնական բանկի այսպես միջամտության։ Մյուս խնդիրը, որի մասին կուզենամ խոսեմ, պայմանավորված այս տարածաշրջանի կոնֆլիկտով եւ պատերազմական գործողություններով, ներդրումներն են եւ նաեւ անշարժ գույքի շուկան։ Ակնհայտ է, որ ներդրումները հոսում են դեպի այն տարածաշրջաններ, որտեղ խաղաղ է։ Եվ կոնֆլիկտի շարունակման պարագայում մենք ունենալու ենք նաև ներդրումների հեռացում այս տարածաշրջանից։ Հայաստանը ևս կարող ենք ասել այս գործընթացների մաս է կազմում, հաշվի առնելով այն, որ օրինակ միայն անցած տարի մենք ունեցել ենք բավական լուրջ ներդրումների հոսք մոտավորապես $350 միլիոն չափով։ Այս նոր կոնֆլիկտները մեր երկրի շուրջ, ինչպես նաև մեր կոնֆլիկտը Ադրբեջանի հետ, բավականին լուրջ տագնապային իրավիճակ է ստեղծում տարածաշրջանի ներդրումային միջավայրի առումով, եւ ներդրողները փորձում են իրենց գումարները տեղափոխել այսպես կոչված խաղաղ նավահանգիստներ։
ուշագրավ է, որ բավականին արձագանք է, հա, գտնում այս կոնֆլիկտը, օրինակ այնպիսի երկրներ, ինչպիսին օրինակ արաբական երկրն, օրինակ Դուբայը եւ այլ երկրները, որտեղ անշարժ գույքի գները բավականին բարձր է եւ պայմանավորված այս կոնֆլիկտային իրավիճակով եւ այլն, կարող ենք նշել, որ միջ Դուբայի պարագայում նկատվել է որոշակի անշարժ գույքի գների նվազում։ Հայաստանում նույնպես ունենք այդպիսի իրավիճակ, մեր ներքին խնդիրներով, կոնֆլիկտներով, ինչպես նաեւ բացասական սպասումներով, այսինքն այս ամբողջը բավականին փոխկապակցված գործընթացներ են եւ պատերազմական, ռազմական գործողությունների վտանգը բացական սպասումները առաջացնում է բիզնեսի մոտ եւ բնակության մոտ։ Եվ այս ամենը կառավարելու համար անշուշտ մեզ հարկավոր է ունենալ բավականին լուրջ երաշխիքային համակարգ, որը պետք է տա պետությունը, ինչպես նաեւ այստեղ շատ կարեւոր է, որ մեր հանրությունը եւ բիզնեսը ունենա ամբողջական տեղեկատվություն ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Հիշեցնեմ, որ Իրանը Հայաստանի համար կարևոր գործընկեր է եւ պետք է խոսենք, որ Իրանը մեզ համար արտաքին աշխարհի հետ կապող գործընկեր է եւ Իրանի տնտեսական, քաղաքական եւ ռազմական խնդիրները ուղղակի կարող են ազդել մեր երկրի տնտեսության վրա։ Եվ այս առումով մենք շահագրգռված ենք անշուշտ Իրանի կայունության, անվտանգության առումով, հաշվի առնելով մեր տնտեսական, քաղաքական, սոցիալական, մշակութային կապերը։